կանայք Արձականի լեռներում անտառ են տնկում, Հրազդանի անտառտնտեսության աշխատակիցներ են։ Սերունդները, որ կան, վայելեն մեր կանաչ բնությունն ու թթվածինը։ Սերմից տնկի իրենք են աճեցրել, անտառ հիմնում են շարք-շարք, մետր-մետր հեռավորությամբ։ Փակարմատային համակարգով սոճի ենք տնկում ու տենց հաշվարկով։ Կաղնի, հացենի, խնձորենի, սոճի ու սենց հերթականությունով։ Գադիկի արտեր կոչվող այս տեղամասում ժամանակին ցորեն են աճեցրել։ Անտառամերձ լերկ տարածքում տնկված ծառերը կաճեն ու սաղարթ կգցեն, կավելացնեն կանաչապատ հեկտարները։ Գլխավոր ծառատեսակն այստեղ արժեքավոր կաղնին է։ Տարածքի 1 հեկտարի վրա 50%-ը պետք է գոնե գերակշռի գլխավոր ծառատեսակը։ 1 հեկտարի վրա մենք տնկում ենք 3000 հատ ծառ, բայց 40 տարի հետո այդ 1 հեկտարի վրա լավագույնը պահպանվելու է 700-ից 800 ծառ։ Այս տարի Հայ անտառը պետբյուջեով 170 հեկտար անտառպատման աշխատանքներ էր նախաձեռնել։ Նոր ծառեր են տնկվել 6 անտառտնտեսություններում, եւս 558 հեկտար տարածքում ծառատունկ են անում գործընկերների հետ համատեղ։ Սերմից մինչև տնկանյութ եւ անտառտնկում իրականացվում է Հայ անտառ պահակի ուժերով, հավաքված սերմացուն նախ անցնում է լաբորատոր փորձաքննություն, պիտանելիության ծնողունակության աստիճանը որոշվում է, այնուհետև գարնանը մեր ջերմոցային տնտեսություններում եւ տնկարաններում իրականացվում է ցանքս։ Ջերմոցային տնտեսություններում տվյալ տարվա ցանքսը աշնանը արդեն պատրաստ է լինում անտառպատման աշխատանքներում օգտագործվելուն։ Հայ անտառը ջերմոցային երկու տնտեսություն ունի Հրազդանում ու Սիսիանում։ ՊՈԱԿ-ը սպասարկում է 342 հազար անտառապատ հեկտար։ Կառավարության որոշմամբ տնտեսվարողները, որոնք անտառային տարածքում այլ գործունեությամբ են զբաղվում, պետք է փոխհատուցման ծառատունկ անեն տարածքի առնվազն կրկնապատիկի չափով։ Այս տարի աննախադեպ է 170 հեկտար բյուջեի շրջանակներում 25 հեկտար վնասի հատուցման եւ եւս 558 հեկտար ՄԱԿ-ի պարենի եւ գյուղատնտեսության կազմակերպության ծրագրի շրջանակներում, դա կազմում է մոտավորապես 730 հեկտարից մի փոքր ավել, նման ծավալի անտառտնկում Հայ անտառ պահակի ուժերով իրականացվող դեռևս չէր եղել։ Բացի Հայ անտառի հաստիքային աշխատողներից եւս 500 մարդ է ներգրավված անտառտնկման աշխատանքներում։ Նրանց հետ սեզոնին պարբերաբար կնքվում են ծառայությունների մատուցման պայմանագրեր։ Այս աշնանը տնկվածների կպչողականությունը կորոշեն 1 տարի անց։ Այսօրվա տնկվածները անտառի օրենքով անտառ կդառնան 4 տասնամյակ հետո։